Հիմնական շարժառիթը եղավ, երբ անցյալ տարի 2025 թվականին մայիսի 26-ին վեհափառ հայրապետը մեկնեց Շվեյցարիա մասնակցելու մի այնպիսի համաժողովի, որտեղ օրակարգային հարցը Արցախի մշակութային ժառանգության պահպանման եւ արցախահայությանը նվիրված իրավունքների նվիրված բավականին ազդեցիկ միջազգային համաժողովներ։ Վեհափառ հայրապետը այդտեղ հանդես է եկել ելույթով եւ շեշտել, որ չափազանց կարեւոր է, որ միջազգային հանրությունը եւ որևէ մեկը հետամուտ լինեն արցախահայության իրավունքների պաշտպանությանը։ Իսկ այդ օրերին եւ այսօր մենք, ինչպես գիտենք, մեր այսօրվա իշխանությունները վարում են հակառակ, կարող ենք ասել, հակառակ քաղաքականությունը արտաքին եւ ներքին։ Այս իմաստով դրանից հետո իշխանությունների խոսույթը եւ լեզվամտածողությունը ու արարքները ավելի կոշտացան, սանձարձակ դարձան եւ եկեղեցին սկսեց ուղղակիորեն թիրախավորվել։